Ես շփմանից այս սֆերայի մեջ եմ, այս գործն եմ անում արդեն 25 տարի։ Վերջում ոնց որ հոգնել էի այդ նույնից, անընդհատ այդ ամենին չկրկնվող մուլյաժներից, տորթերից, որոշեցի մի քիչ փոփոխություն մտցնեմ, քանի որ ստեղ մեր մոտ նկատել էի, որ չկար էլի այդ տեսականին եվրոպական դեսերտները, եւ գնացի վերապատրաստվա, եկա ընտանիքիս հետ համատեղ որոշեցինք բացենք նմանատիպ օբյեկտ։ Իսկ անունը հիմնականում հիմնված է թոռնիկիս անվան հետ, հա, որը նշանակում է ընտանիքի ջերմություն, մաքրություն, մանկական անկեղծ ժպիտ, այդ ամեն ինչը իրար հետ համատեղ, չգիտեմ, ինձ թվում է, այդպես ավելի սիրուն էր նայվում, սիրուն էր նկատվում։ Սիրով բոլորին հրավիրում ենք ներկա գտնվեն, համտեսեն, փորձեն մեր քաղցրները։ Հիմնարկը գտնվում է Ազատության 1 հասցեում։ Իտալական, եվրոպական դեսերտներ, ֆրանսիական, հայկական, իհարկե, մուսեր, կրուասաններ, չգիտեմ, շոկոլադներ կլինեն, չիզքեյքեր, չհասցրեցի բոլորը պատրաստել, ընթացքում նոր տեսականիներ հաստատ կունենանք։ Եվս մեկ անգամ շնորհավոր բոլորիս, ժողովուրդ ջան, սա բոլորիս համար հասկանում։ Կեցեք։ Այսօր Նինոծմինդայում տեղի ունեցավ Ամելի Coffee and Bakery բացումը։ Սիրով հրավիրում ենք բոլորին համտեսելու մեր եվրոպական, արևմտյան, արևելյան, ինչպես ու հայկական դեսերտների տեսականին։ Ամելի միտքը կայանում էր նրանում, որ Նինոծմինդայում այս շրջանում բերել ու հնարավորություն տալ բոլորին համտեսելու, վայելելու եվրոպական եւ այլ դրսի խմորեղենները։ Սիրով սպասում ենք բոլորին։